Բարև մեր բոլոր հավատարիմ հեռուստադիտողներին։ Ողջույն, վերջապես ամառը օրերը երկարել ու ավելի են ջերմացել։ Բոլորիս ցանկությունը մեկն է՝ դուրս գալ փողոց, քայլել արևի տակ կամ էլ շտապել բնության գիրկը։ Այո, ոմանք այս պահին հենց այդպես էլ անում են, իսկ մենք առաջիկա 1 ժամը աշխատելու ենք ձեզ համար։ Այս անգամ խոսելու ենք մեր մասին։ Մեր մասին ասելով Տաթևը նկատի ունի կանանց, նրանց առօրյան, հոգսերն ու ժամանցը։ Հյուրընկալելու ենք մարդկանց, ովքեր ամեն օր են առնչվում բծախնդիր, պահանջկոտ, հաճելի ու գեղեցիկ լինելու համար ամեն ինչի պատրաստ կանանց հետ։ Իսկ մինչ այդ տեսնենք ինչ կարծիքի են կանայք կանանց մասին, իսկ տղամարդիկ էլի կանանց մասին։ Դիտենք տեսանյութ։ Տղամարդկանց մեծամասնությունը կարծում է, որ կանանց գրավելու միակ ու ստուգված գործոնը փողն է։ Սակայն բազմաթիվ հետազոտություններն ապացուցեցին, որ կանանց ու տղամարդկանց հարաբերություններում ամեն ինչ այնքան էլ պարզունակ չէ։ Princeton-ի Opinion Research Corporation-ի մասնագետները 21-ից 54 տարեկան ամերիկուհիների շրջանում 2 հարցում են կատարել, որոնց արդյունքում պարզվեց կանայք բնավորությունն ու անձնային տվյալներն ավելի բարձր են գնահատում, քան ֆիզիկական գրավչությունը։ Օրինակ, կանանց 13%-ը հայտարարել է, որ ծանոթանալիս ուշադրություն է դարձնում տղամարդկանց մկաններին, իսկ ազնվությունը հետաքրքրում է 66%-ին։ 10-ից 8-ին հայտնել է, որ հավատարմությունը ամենակարևորն է։ 4-ից 3-ը գտնում են, որ փնտրում են տղամարդ, որը կատարում է իր պարտականությունները եւ հետեւողական է այդ հարցում։ Պարզվում է, կանայք պատասխանատու տղամարդկանց համար պարզապես խենթանում են։ Երիտասարդ կանանց առաջվա պես գրավում են ճակերտավոր վատ տղաները, իսկ ավելի հասուն կանանց բարությունը, քանի որ այդ հատկությունը վստահություն է ներշնչում, իսկ հանդիպող բարդությունների, խնդիրների վրա ծիծաղելու հատկությունը պարզապես անհրաժեշտ է։ Հետազոտություններից պարզվում է, կանանց գրավում են հետաքրքիր, հարուստ, ինտելեկտով օժտված տղամարդիկ, որոնց հետ ամոթ չէ հասարակության մեջ հայտնվելը։ Բացի այդ, այն տղամարդիկ, ովքեր խնդրի լուծման պատասխանատվությունը իրենց ուսերին են վերցնում, օգնում են կանանց ապահով զգալ իրենց։ Իսկ տղամարդիկ, ովքեր անընդհատ կատարելագործվում են, երբեք ձանձրալի չեն լինում։ Պակաս կարևոր չէ ուշադրությունը։ Կինն իրեն հարմարավետ ու ապահով է զգում, երբ գիտի, որ տղամարդն իր սմարթֆոնը մի կողմ է դրել իրեն լսելու համար։ Կախարդական հնչեղություն ունեն «Ես քեզ լսում եմ», «Պատմիր ինձ ամեն ինչ» խոսքերը, յուրաքանչյուր կին նուրբ զգացմունքների մասին երևակայական թռիչքներ է ունենում, որոնք նրան հնարավորություն են տալիս մոռանալու ամեն ինչ ու վայելելու սիրելի մարդու հետ ընկերակցությունը։ Հոգեբանները կարծում են, որ տղամարդկանց համար ավելի հեշտ կլինի ընկալել կանանց հոգեբանությունն այն պարագայում, երբ մանկուց նրանց էությունն առավել ուղղված լինի դեպի կինը։ Տարբեր մասնագիտության տեր տղամարդիկ տարբեր կերպ են ընկալում կանանց, իրենց ցանկություններով հանդերձ։ Ոմանք գտնում են, որ կինն ուշադրություն է ուզում, մյուսները գեղեցկություն, իսկ ավելի վստահ տղամարդկանց կարծիքով կանայք իրենք էլ չգիտեն, թե ինչ են ուզում։ Զիգմունդ Ֆրեյդն ասել է. մեծագույն հարցը, որը մինչ օրս չի գտել իր պատասխանը եւ որին չեմ կարող պատասխանել նույնիսկ ես, կանացի հոգու ուսումնասիրման իմ 30-ամյա գործունեության ընթացքում, այն հարցն է, թե ինչ է ուզում կինը։ Անշուշտ, կնոջ էությունը բացահայտել կնշանակի բացահայտել աշխարհը։ Միևնույն կինը տարբեր իրավիճակներում տարբեր կերպ է դրսևորում իրեն։ Կինը բացահայտվում է իր ընտրած իրերով, օծանելիքով, շրթներկով ու հագուստով։ Ինչպիսինն են այս հարցում մեր հայ կանայք, կպարզենք իմ հյուրի հետ։ Գեղեցկուհի, նորաձևության սիրահար, սկսնակ, բայց արդեն հմուտ դերձակ Աննա Ջահանգիրյանն է մեր տաղավարում։ Բարև ձեզ։ Ողջույն։ Ինչ բաց թողեցի ձեզ ներկայացնելուց։ Երևի թե նաև այն, որ օնլայն շոփինգով եք զբաղվում։ Այո, ես զբաղվում եմ նաև օնլայն շոփինգով։ Ունեմ Edge Instagram-ում։ Որն է ավելի հոգեհարազատ ձեզ։ Ճիշտն ասած, բոլորն էլ հոգեհարազատ են, սակայն հանգամանքներից ելնելով հիմա ավելի շատ օնլայն շոփինգով է հարմար զբաղվել երեխայի հետ, քան իմ մյուս հոբիներով։ Այսինքն կարու ձևը ձեզ համար հոբի է։ Նաև աշխատանք էր ինչ որ ժամանակ, սակայն ներկայումս որ ունեմ փոքրիկ երեխա, դեռ ժամանակավորապես չեմ զբաղվում, բայց հետագայում ունեմ մեծ հեռանկարներ, ուզում եմ ավելի խորանալ եւ կատարելագործվել իմ աշխատանքում։ Հեշտ է կին լինելը, ինչ եք կարծում։
Իմ կարծիքով հեշտ չէ, բայց եթե կինը խելացի է, կարող է դրսևորվել ճիշտ եւ լինել երջանիկ կին։ Յուրաքանչյուրս մեր բանաձևը ունենք թերևս երջանիկ լինելու։ Ձեզ համար ո՞րն է ձեր կին լինելու երջանկությունը։ Առհասարակ յուրաքանչյուր կնոջ համար կարող է ինչ-որ այլ բանում լինել այդ երջանկությունը, սակայն ըստ ինձ ցանկացած կին ուզում է ուշադրություն։ Կինը չի ուզում մատնված լինել անուշադրության։ Կինը ուզում է լինել սիրված, հարգված։ Կա այսպիսի մի կարծրատիպ, որ կինը թույլ սեռի ներկայացուցիչ է, բայց դա այդքան էլ այդպես չէ։ Կինը թույլ սեռի ներկայացուցիչ չէ, բայց յուրաքանչյուր կին ուզում է լինել ուժեղ տղամարդու կողքին, նվիրվել նրան եւ ամենակարևորը ինձ թվում է կնոջ համար մայրանալ։ Քանի որ կնոջ երջանկությունը դա առողջ եւ ամուր ընտանիք ունենալու մեջ է։ Կարծում եմ սա բոլոր կանանց համար է այդպես, եթե կողքին կա սիրած ամուսին, սիրած էակ, կամ բալիկ, կամ բալիկներ, այս դեպքում կարող ենք ասել, որ մենք կատարյալ երջանիկ ենք, թե կատարյալ երջանկություն չի լինում։ Երևի կատարյալ երջանկություն չի լինում, քանի որ յուրաքանչյուր անհատ լինի կին թե տղամարդ ձգտում է ավելիին, եւ դա իմ կարծիքով ավելի ճիշտ է, քանի որ ավելիին ձգտելով յուրաքանչյուր մարդ ստանում է ավելին։ Եվ նույնն էր կնոջ պարագայում միշտ ձգտում է կատարելագործել իր կյանքը, երջանկությունը ավելի մաքսիմալ գագաթնակետի հասցնել։ Դպրոցական տարիներից հոբի ունես, որը քիչ առաջ նշեցիր, որ նաև ինչ-որ ժամանակ աշխատանքի էր վերածվել, դա Գարուձևն է։ Ինչ է առհասարակ դա քեզ համար, ինչպես սկսվեց ամեն ինչ, ինչպես որոշեցիր կարել դպրոցական տարիներին։ Հենց մանկուց ես սիրում էի այդպիսի աշխատանքներ կատարել, սկսեցի հաճախել Ստեփանակերտի մանկապատանեկան ստեղծագործական կենտրոնը, որտեղ սկզբից այլ խմբակներ էի հաճախում, հետո այցելելով տվյալ խմբակը հասկացա, որ առավել ինձ համար դա ավելին է, քան ուղղակի որպես խմբակ, եւ հենց դպրոցական տարիքից դա ինձ համար եւ սիրելի աշխատանք էր եւ հոբի էր, հետագայում արդեն դպրոցից հետո սկսեցի ավելի մեծ աշխատանքներ վերցնել, ավելի մեծ աշխատանքներ կատարել եւ ինձ թվում է ստացվում էր ինձ մոտ։ Կա ինչ-որ ջուղ, ինչ-որ ոչ, որը ավելի հարազատ էր քեզ, ավելի հաճույքով էիր։ Այո, դա ավելի տոնական զգեստներ կարելն էր, որտեղ կարելի էր ստեղծագործել եւ մանկական եւ մեծահասակների համար, կանանց համար, դա իմ ամենասիրելի այդ ջուղն էր։ 2016 թվականին, եթե չեմ սխալվում, Ստերլիգովաների ընտանիքներ այստեղ եւ Շուշիում այդպիսի նորաձևության տուն էր, այդպես էր կոչվում, բացվել, որտեղ մի քանի դերձակներով աշխատում էինք, նրանց տեսականին էինք, նրանց կողմից ոճավորված հագուստն էինք կարում եւ այնուհետեւ դա ցուցադրվեց բոլորիս կողմից շատ սիրված Շուշիի Ջդրդուզ կոչված տարածքում, որը ինձ համար շատ եւ մեծ փորձ էր, եւ ես նրանց մեջ ամենափոքրն էի, ընդամենը 16 տարեկան էի այդ ժամանակ, որից հետո ես ավելի այսպես ուժ գտա իմ մեջ եւ սկսեցի ավելի մեծ աշխատանքներ կատարել։ Հաճելի մեկնարկ էր։ Շատ հաճելի մեկնարկ էր, այնքան հաճելի, որ ես մինչ այդ այլ մասնագիտությամբ էի ուզում շարունակել, հենց այդ ամենից հետո ընդամենը 25 օր է տևել, ցանկանում էի միայն այդ գծով շարունակել եւ ինձ համար արդեն կարեւոր չէր, թե որտեղ պետք է սովորեմ, ինչպես պետք է սովորեմ, բայց ուզում էի շարունակել դա, որովհետեւ դա ինձ համար շատ հետաքրքիր է, շատ հոգեհարազատ էր։ Մասնագիտությամբ տնտեսագետ ես։ Այո։ Գոնե մեկ օր աշխատել ես մասնագիտությամբ։ Չէ, դեռ չեմ աշխատել, բայց հետագայում կաշխատեմ նաև այդ ուղղությամբ։ Այդ ոլորտում։ Այսինքն սերը կա, հենց այնպես չես կա։ Հա, իհարկե կա։ Դիմել բարձրագույն կրթության։ Այո, հա։
Կարող ես համատեղել այդ ամենը։ Հնարավոր է համատեղել։ Իհարկե կարելի է, եթե կա ցանկություն, եթե կա սեր աշխատանքի նկատմամբ, համատեղել կարելի է նույնիսկ մի քանի աշխատանք։ Եթե սիրում ես, բոլորն էլ կստացվեն։ Նոր փորձդ on-line shopping-ն է։ Ինչպես են մեր կանայք սրան վերաբերում։ Կանայք ներկայումս ավելի շատ են սիրում on-line shopping-ից օգտվել, քան երևի հաճախել խանութներ։ Եվ հարմար է։ Այո, իհարկե հարմար է եւ գնային առումով եւ ժամանակ է խնայում։ Չգիտեմ, իմ կարծիքով այդպես է, ես նույնպես շատ եմ օգտվում on-line shop-երից, ինձ համար երեխայի հետ բավականին հարմար է գնել այն ինչ ուզում ես եւ առաքում են նույնիսկ ձեր տուն։ Սակայն կանայք այդքան էլ հեշտ չեն կողմնորոշվում on-line հարթակում, քանի որ մեկ այլ բան է հակնել, փորձել տեսնել, մեկ այլ բան է պատկերացնել։ Բայց քիչ չեն օգտվողները on-line shop-ից եւ այդքան էլ շատ բծախնդիր չեն կանայք այդ բնագավառում, քանի որ եթե մարդիկ օգտվում են on-line shop-ից, ուրեմն նրանք գիտեն ինչ են ուզում, այո։ Փոքրիկ բալիկ ունես։ Դժվար չէ, ավելի ճիշտ դժվար է համատեղել ամեն ինչը բալիկի հետ։ Ինչպես է հաջողում։ Այո, երեխայի հետ համատեղել ցանկացած աշխատանք, իմ պարագայում նաև ուսումը եւ աշխատանքը բավականին դժվար է, սակայն եթե օրդ պլանավորված է, դու գիտես վաղը ինչ որ ժամի ինչ պետք է անես, հերթականությամբ, դու կարող ես հասցնել ամեն ինչ։ Հետևում ես նորաձևությանը։ Այո, իհարկե։ Ինչ է նորաձևությունը քեզ համար։ Նորաձևությունը ինձ համար այսպես հետաքրքիր ինչ-որ բան է, որ հասկանաս ինչու են մարդիկ կրում դա, ինչու են սիրում այդ գույնը, ինչու է այդ գույնը կամ այդ ինչ-որ իր նորաձև տվյալ ժամանակահատվածում, բայց կոնկրետ ես ամեն ինչ կկրես, այնիշ նորաձև է, երբեմն լինում են բաներ, որ նայում ենք ու չենք պատկերացնում այդ իրը մեզ վրա հակած։ Իհարկե կան ինչ-որ իրեր, որոնք այո կարող ես հասկանալ, իմանալ, որ դա նորաձև է, բայց ինքդ գրել չես ցանկանա։ Ես այդքան էլ միայն նորաձև ապրանքներ գնել այդպես չեմ անում, քանի որ յուրաքանչյուր մարդ ունի իր նախընտրած, չէ, գույնը, ձևը, իր մարմնին, իր նախասիրություններին համապատասխան։ Վերջապես ինչ է ուզում կինը։ Ինչ ենք մենք ուզում մեզանից, շրջապատից, հասարակությունից։ Երջանկություն, երևի այդ։ Իսկ այդ երջանկությունը նշեցի, որ տարբեր է, տարբեր կանանց համար, ուզում են լինել ուշադրության կենտրոնում, լինել հոգատարությամբ շրջապատված, որպեսզի կարողանան իրենք էլ իրենց դրսևորել եւ ցույց տալ, թե որքան լավն են նրանք։ Շնորհակալություն, որ եկար եւ հաճելի զրույց ունեցանք։ Ձեզ շնորհակալություն։ Իսկ մեր եթերում այս պահին տեսանյութ է։ Գեղեցիկ լինել նշանակում է խնամված լինել, կարծում են ոլորտի մասնագետները։ Եթե մենք չենք կարող ընտրել ինչպիսի արտաքինով ծնվել, ապա վստահ կարող ենք շատ հեշտ շտկել այդ արտաքինի թերությունները։ Տասնամյակներ շարունակ կոսմետիկական մի շարք ընկերություններ պայքարել են կանացի խնամքի պարագաներ արտադրելու եւ ոլորտում լավագույնը լինելու համար։ 21-րդ դարի կանայք դեմքի ու մարմնի խնամքի համար չեն խնայում ոչ ժամանակ եւ ոչ էլ գումար։ Կոսմետոլոգներին դիմող կանանց տարիքային ընդգրկվածությունն էլ տարբեր է, դեռահասությանը բնորոշ խնդիրներից մինչև տարիքային կնճիռների հարթեցում։ Իմ գործը կապված է մաշկաբանության հետ, բարդ հարցերը լուծում եմ ես իմ գոլեգաների հետ։ Լինում են կանայք, որ միանշանակ տեսնում են, որ ունի հորմոնալ խանգարումներ։ Առաջինը նշանակ ասում եմ գնացեք գինեկոլոգի մոտ կամ վահանաձև գեղձի խանգարում եմ նկատում, անալիզները սաղ տալիս են, հետո նորից ներկայանում, հարցերը լուծում ենք տեղում։ Շատ պիգմենտացիան է տարածված, ակնե, հորմոնալ խանգարումներ մեր կանանց մոտ։ Գալիս են դեռահասները, մեծ մասամբ ու 40-ից բարձր կանայք։ Չիստկա ասված ինքը տարբեր է, կա մեխանիկական, կա ուլտրազվուկ, կա տարբեր է լինում, կոնկրետ եթե մաշկը նորմալ է, ուղղակի պետք է հետևեն, որ կնճիռները չշատանան, չխորանան,
ապա պետք է կատարեն դերմաբրազիա, ամիսը 1 անգամ բավարարում է։ Ինդիվիդուալ է, սաղի մոտ ինդիվիդուալ է լինում։ Առաջներում մի քիչ ուրիշ էր մաքրման ձևը, մեխանիկական էր, տրավմա էին առաջացնում, պարավոյ չիստկա էին անում, հիմա դրանք արգելվում է։ Պետք է տվյալ մարդը իմանա ինչ խնդիր ունի մաշկը։ Այդ դա է շատ կարևոր, որովհետև շատ աղջիկներ չգիտեն, որ իրանք ինչ ունեն կուպերոզ ու իրանք անում են սկրապ, պարավոյ չգիտեմ ինչ պրոցեդուրաներ են տանը անում, չի կարելի։ Կանանց անհանգստացնող հարցերից մեկն էլ մարմնի տարբեր մասերի մազահեռացումն է։ Ժամանակակից բազմաթիվ միջոցներ օգնում են այս հարցում, բայց այստեղ էլ պետք է ընտրել ճիշտ տարբերակը։ Հետևել մասնագետների խորհուրդներին ու հակացությունների դեպքում չդիմել տվյալ միջամտությանը։ Մազահեռացման ամենատարածված միջոցներից է լազերային էպիլյացիան։ Կան լազերի մի քանի ձև՝ դիոդային, ալեքսանդրիտային, նեոդիմային եւ ռուբինային։ Կոնկրետ խոսենք մեր ապարատի մասին, մերը դիոդային լազերն է։ Դիոդային լազերի խորությունը 2.5-ից 3 մմ է։ Դրա համար վստահորեն կարող եմ ասել, որ ոնց ասեմ, պահանջվածը երևի վստահելի լազերը դա ալեքսանդրիտն է եւ դիոդայինը։ Դիոդային լազերը աշխատում է հենց մելանինի վրա, այսինքն եթե մելանինը կա, այսինքն մազը կա, լազերը աշխատում է, սպիտակ մազը չի ճանաչում խի, որովհետեւ մելանին չունի։ Մի քիչ իրանք նոր ստեղծված ապարատներ են, ավելի անվտանգ, այրոցներ, բաներ չի լինում։ Ինչի չեմ կարող ասել Էլոսի մասին, ինքը Էլոսը շատ լավ ապարատ է, բայց եթե օրիգինալն է։ Հակացուցված է հղիներին, շաքարային դիաբետով տառապող մարդկանց, անոթային խնդիրներով եւ ուռուցքային խնդիրներով մարդկանց արգելվում է։ Մարդուն անմիջապես տեսնելով զգում ես ունի հորմոնալ խանգարում, թե չէ, բայց լինում են նաև տարբեր վիճակներ, որ կարող է թաքնված լինի։ Հորմոնալ խանգարում, վահանաձև գեղձի խանգարում է լինում, որ մարդիկ չեն իմանում։ Այո, միանշանակ եթե գալիս են լազերի, ասում են, որ հորմոնալ խանգարումները պետք է ստուգվի, որ լազերը էֆեկտիվ աշխատի։ Լազերային միջամտության հասցրած վնասները թվարկել կոսմետոլոգ Լիլիա Խաչատրյանը միանշանակ սխալ է համարում։ Խորհուրդներ էլ տալիս է ոչ միայն որպես մասնագետ, այլև պրոցեդուրայից անմիջապես օգտվող։ Միանշանակ չենք կարող ասել, որովհետև չգիտենք, բայց ուսումնասիրելով կոնկրետ իմ պարագայում ես անում եմ դիոդային լազեր, ինձ էլ ունեմ հորմոնալ վահանաձև գեղձի խանգարում ու հաշվի առնելով, որ դիոդը ազդում է հենց մելանինի վրա, խորը չի գնում ալիքը, ինքը 2 մմ խորության վրա է գնում, դրա համար հանգիստ անում եմ։ Բայց որ ասենք ինչ բարդություններ կարա առաջացնի, ոչ մեկն էլ չեն կարա ասենք դա։ Որովհետև չգիտենք, հեռախոսը մեզ վնաս պատճառում է, թե չգիտենք, որ այո, նույն էլ դրանք են։ Աշխարհում տարածված կոսմետոլոգիական տարաբնույթ միջամտությունները նաև հայ կանանց են հետաքրքրում։ Ներարկումների տեսքով միջամտությունները ուղղված են դեմքի տարիքային փոփոխությունների շտկմանը, շուրթերին ծավալ հաղորդելուն։ Մեր կանայք թեև բնականից շատ չեն հեռանում, բայց չեն էլ խուսափում դիմել այդ միջամտություններին։ Մեր կանայք լավ հետաքրքրված են, մեր աղջիկները հետաքրքրված են, բոլորը ուզում են քիչ։ Կարևորը շատ չեն ուզում, որը ինձ շատ դուր է գալիս, չեմ սիրում ես մի քիչ շատ, որ շատ են մեծացնում, քիչ քանակությամբ շուրթերը, քիչ քանակությամբ ուզում են եւ անում ենք շատ լավ է։ Գիալուրոնաթթու է պարունակում, ինքը մեջը, որը մարդու օրգանիզմը հենց հիալուրոնաթթուն պարունակում է։ Կան հատուկ պրեպարատներ, ապարատներ, ակվաշայն, բիոռևիտալիզացիա, ինքը տենց է կոչվում, տարիքային։ Կա մեզոթերապիա, բիոռևիտալիզացիա, որը անում ենք էլի հիալուրոնովը կիսլատա է ինքը մեջը պարունակում, ներարկում ենք մանր կնճիռների պիգմենտացիայի համար։
Բիոռևիտալիզացիան կատարում ենք 3 շաբաթը 1, 3-ից 4 պրոցեդուրա, իսկ մեզոթերապիան շաբաթը 1 անգամ կախված է մաշկի վիճակից 5-ից 6 պրոցեդուրա։ Ամառային շրջանում հիմա արգելվում է սրսկումները, որովհետև որ անենք գնան արևի տակ պիգմենտացիա կառաջանա, չենք անում։ Աշնանը նոր կսկսենք կատարել։ Ինչքան կարևոր է կոսմետոլոգին այցելելը, այնքան էլ կարևոր է տնային խնամքը։ Մեծ մասը ալարում է տանը, գելով մաքրի, տոներ քսի, տենց կան։ Այո, ես բոլորին խորհուրդ եմ տալիս, որ դրանք միանշանակ հետևեն։ Տնային խնամքը շատ կարևոր է։ Ճիշտ է ասված, գեղեցկությունը զոհաբերություններ է պահանջում, միայն թե այդ զոհաբերությունները լինեն գումար ծախսելու եւ քիչ ուտելու տեսքով։ Այն կինն, ով չի օգտվում շպարից, չափից մեծ կարծիք ունի իր մասին, ասել է Կոկո Շանելը։ Կարծում եմ մեր օրերում նման կանայք քիչ կան։ Ճիշտ եմ, թե ոչ կպարզենք մեր հյուրից։ Դիմահարդար Մարիամ Խաչատրյանն է մեր տաղավարում։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մարիամ, ինչպես են մեր կանայք վերաբերում առհասարակ դիմահարդարմանը։ Կարծում եմ այսօր այն շատ ակտուալ է, քանի որ գրեթե բոլոր միջոցառումներին, բոլոր աղջիկները միշտ դիմահարդարումով են ներկայանում, ինչը շատ ողջունելի է, որովհետև աղջիկները ձգտում են ավելի խնամված արտաքին տեսք ունենալ, եւ դա շատ հաճելի է, նաեւ երբ տեսնում ես աղջիկներին գեղեցիկ, ամեն ինչը շատ ճաշակով համադրած, կարծում եմ այսօր ակտուալ մասնագիտություններից է եւ աղջիկների կողմից չափազանց պահանջված։ Այո։ Իսկ Մարիամ, խստապահանջ են մեր կանայք։ Կարծում եմ, այո։ Նամանավանդ Ղարաբաղցի աղջիկները կանայք, որովհետեւ այստեղ ավելի շատ ամեն ինչ ուզում են ավելի բնականի մոտ լինի։ Շատ հազվադեպ է լինում, երբ աղջիկները ուզում են ավելի վառ, այսպես արտահայտված դիմահարդարում, գրեթե բոլոր աղջիկները միշտ ուզում են ավելի նուրբ, այսինքն չեն ուզում, այսինքն ամենօրյա դիմահարդարում։ Ամենօրյա դիմահարդարում, նույնիսկ այն ժամանակ, երբ նրանք հարսանիքների, նմանատիպ առիթների մեծ միջոցառումների են ներկայանում, եւ միշտ շատ թեթև նուրբ փայլիկներով եւ ես ինքս սիրում եմ նմանատիպ դիմահարդարումները։ Իսկ ավելի շատ տոնական օրերին են դիմում, թե կան նաեւ այնպիսի անձինք, ովքեր ամեն օր աշխատանքի գնալուց առաջ։ Շատ հազվադեպ է լինում, երբ ուղղակի աշխատանքի գնալուց առաջ գալիս դիմահարդարում են։ Ավելի շատ իրենք տանն են իրենց դիմահարդարում, ավելի մեր տեխնիկայով շատ ժամանակ ուշադրություն են դարձնում այն մանրուքներին, որը ես աշխատանքի ընթացքում կատարում եմ։ Ինչու՞ չէ դրանից որոշակի տեխնիկան ակտիվ է, կիսվում եք, կարելի է այդպես էլ սովորել։ Այո, իհարկե։ Այսօր Instagram-յան էջերում շատ են վիդեոները ուսուցողական, որի օգնությամբ աղջիկները շատ հեշտ կարող են դիմել։ Քանի տարի ես զբաղվում ես դիմահարդարմամբ։ Քանի տարի է։ 4 տարի է արդեն։ Իսկ երբ համեմատականություն ես անցկացնում 4 տարի առաջ ու հիմա, տարբերությունը շատ է, ավելի են շատ ուզում կանայք լինել խնամված։ Այո, նախ այսպեսի բան կա, երբ որ քո աշխատանքը կարողանում ես ճիշտ մատուցել, այսինքն երբ որ դասարանից ինչ որ աղջիկա դիմահարդարում ես, բնական է մյուս աղջիկները տեսնելով ավելի շատ են ուզում գալ ու դիմահարդարում միմյանց նայելով ու երբ սկսեցի արդեն դիմահարդարել, անընդհատ մոդելներ էի կանչում դիմահարդարում տարբեր տարիքային խմբերից ու բարբերաբար զգում էի այդ աճը, որ արդեն բոլորը կամաց-կամաց սկսում են մի այլ կարիքի դիմահարդարվել։ Այսինքն շքեղություն չի այսօր դիմահարդարի մոտ գնալը։ Այո, կարծում եմ այո, կարելի է թույլ տալ իրեն գնալ դիմահարդարման, թանկ հաճույք չէ։ Դե նայած ինչպիսի դիմահարդարում են ուզում, թե տարբերություն չկա։ Տարբերություն չկա, այստեղ բացառություն է հարսանեկան դիմահարդարումը, ինչը ամբողջ աշխարհում ընդունված է, ունի մի քիչ այլ գնային սանդղակ։ Կանանց որ մասն է ավելի շատ դիմում դիմահարդարման, այո, տարիքային։ Կարծում եմ 20-ից 25 տարեկան աղջիկները այդ տարիքային խումբը ավելի շատ է։ Չգիտեմ, միգուցե իմ հասակակիցների մեջ օրինակ ավելի տարիքային դիմահարդարները ունեն իրենց տարիքին համապատասխան հաճախորդներ։ Կարծում եմ դա նաև շրջապատից կապված է նաև շրջապատից։ Ինչ է թելադրում նորաձևությունն այսօր։
Նորաձևությունն այսօր թելադրում է ավելի խնամված, նուրբ դիմագծեր, չգիտեմ, ավելի բնականին մոտ արտաքին տեսք, ավելի էսթետիկ դիմահարդարում, այստեղ նորություն ունենք պերմանենտ մակիաժ, այսպես կարելի է ասել։ Հա, դրանք երբ հոնքերի փոշադրում, այսպես ավելի փորձում են երկարաժամկետ դիմահարդարում օգտագործել մարդիկ, օրինակ հոնքերի փոշադրումը կարող է տևողությունը նույնպես երկար է, 2-2.5 ժամվա աշխատանք, որը երկարաժամկետ է, կարող է մնալ մինչև 3 տարի։ Այսօր մարդիկ նախընտրում են ավելի շատ դա։ Պահանջված է փաստորեն։ Այո, շատ պահանջված է։ Թանկ հաճույք է։ Այո, դրանք ավելի համեմատած դիմահարդարման հետ ավելի թանկ հաճույք է։ Նաև քանի որ տարիքի ընթացքում գունային այսպես մաշկը սկսում է գունաբացվել, հենց այդ պերմանենտ մեյքափը վերականգնում է մաշկի ավելի երիտասարդ գույնը։ Բացի դրանից թարթիչների լիցքի եւ հոնքերի ձևավորման, երկարատև հարդարման տեխնիկան եւս շատ պահանջված է, այո, նորաձև է եւ ինչու՞ չէ հավասար դիմահարդարման հետ պահանջարկ ունի գեղեցկության ոլորտում։ Այս բոլոր միջամտությունները ցուցված են արդյոք բոլորին, թե կան նաև մարդիկ, ում չի կարելի։ Կան բացառություններ, օրինակ շաքարային դիաբետով հիվանդներին չի կարելի, ինչպես նաև չի կարելի հղի կանանց, մայրերին, ովքեր գերակրում են, որովհետև դրանք բավականին ուժեղ նյութեր են եւ գոնե հղիության 3 ամսվա առաջի 3 ամսվա ընթացքում չի կարելի։ Մնացած դեպքերում անվնաս է ու հանգիստ կարող են։ Իսկ այ դուք Մարիամ, այդ ամենը, այդ նյութերը որտեղից եք ձեռք բերում։ Կոնկրետ հոնքերի ձևավորում, թարթիչների լիցք, որը այս պահին ես էլ եմ անում, ձեռք եմ բերում Երևանից, այնտեղ կան աղջիկներ, ովքեր ֆիրմաների հետ համագործակցում են եւ իրենք համարվում են հենց պաշտոնական ներկայացուցիչներ Հայաստանում, ներկրում են իտալական, ռուսական, գերմանական արտադրանքի նյութեր, որոնք կարևոր են նյութի օրիգինալ լինելը։ Այո, միանշանակ եւ կան այո մարդիկ, ովքեր Ղարաբաղում չկա, բայց Երևանից կարելի է շատ հանգիստ ձեռք բերել եւ աշխատել շատ։ Բծախնդիր են մեր կանայք, հայ կանայք խնամված լինելու հարցում, ինչ պահանջներ ունեն։ Ավելի շատ դեմքի հարթմաշկ ունենալու համար բավականին լավ նյութեր են փորձում գնել եւ մաշկին կարծում եմ չպետք է խնայել մաշկի համար, քանի որ ավելի լավ է չօգտագործել շատ թանկանոց օրինակ տոնային քսուկ, բայց օգտագործել շատ լավ խոնավեցնող քսուկ, որը ավելի շատ է պաշտպանում մաշկը, սնուցում ավելի շատ վիտամիններով, քան նույն տոնային քսուկը, որը մենք խորհուրդներով դիմում են, խորհուրդ հարցնելու համար դիմում են, օրինակ չոր մաշկ է ինչպես խնամել։ Այո, շատ են խորհրդատվությունները եւ այսին որոշում ենք մաշկի տեսակը, գույնը եւ համապատասխան մաշկի տեսակին ընտրում ենք նյութեր եւ հաճախորդը կարծում եմ միշտ գոհ։ Ես էլ կարող եմ ասել, որ ես էլ եմ գոհ։ Մեր կանայք կնճիռների հարթեցման պրոցեդուրաներին ինչպես են վերաբերում։ Տարիքային խումբ կա միանշանակ, որովհետև կնճիռները հենց տարիքի ընթացքում են առաջանում։ Դրա համար եւս կան որոշակի պրոդուկտներ, որոնք հարթեցնում են կնճիռները, հարթեցնում են դեմքի ընդհանուր գույնը, բայց բացի դրանից կան նաեւ կոսմետոլոգիական այլ միջոցներ, որի օգնությամբ հենց այդ միջամտությունների մասին եմ խոսում, որոնք քիչ թե շատ ինչ որ այլ նյութեր են պարունակում, չեն բավարարում միայն կրեմներ, քսուկներ օգտագործելով։ Իհարկե ես դեռ նմանատիպ պրոցեդուրաներից չեմ օգտվում, բայց մասնագետները կարծում եմ շատ լավ տեղին խորհուրդներ կտան, կան հատուկ պրոցեդուրաներ դեմքի տարբեր մասերի համար նախատեսված, որը արդեն մի քիչ ավելի խորացված մասնագետների մոտ պետք է գնան կոնսուլտացիա։ Եվ Մարիամ կուզենայի նաև իմանանք մեր ամենացավոտ հարցի պատասխանը։ Առհասարակ, ինչ է ուզում կինը։ Կարծում եմ ներդաշնակություն,
երբ կինը կարողանում է հաղթահարել իր ներքին թերարժեքության բարդույթները, երբ սկսում է կինը կարողանում է սկսել սիրել ինքն իրեն առաջին հերթին, ամեն ինչ սկսում է ավելի հարթ ընթանալ։ Երբ որ դու կարողանում ես քո բարդույթների վրա աշխատել եւ ժամանակ առ ժամանակ այն վերածել առավելության, սկսում ես սիրել ինքդ քեզ, սկսում ես սիրել նաև քո աշխատանքը, ինքդ քեզ, այն ամենը, ինչով դու քեզ լավ ես զգում բավարարված։ Այո, երբ ունես երջանիկ ընտանիք, առողջ ընտանիք, ունես աշխատանք, որը շատ սիրելով ես անում, ոչ թե ամենօրյա, այսպես ասած, պարտականության նման, կարծում եմ Կարճ ասած, կինը մի բան չի ուզում, շատ բան է ուզում։ Իսկ դու ինչ ես ուզում, ինձ հետաքրքիր է։ Ես էլ, ինչպես բոլոր կանայք, ամեն ինչից մի քիչ ուզում եմ։ Ամեն ինչից մի քիչ, կարևորը այն ինչ մեզ երջանկացնում է, ինչից մենք հաճույք ենք ստանում։ Կարծում եմ բոլոր կանանց հարցում էլ կապ չունի դա հագուստ է, իրեօծանելիք է, ընտանիք է, ամեն մեկը գտնում է մի բան, ինչից հաճույք է ստանում։ Քեզ այդ հարցը չեմ տալիս, որովհետև գիտեմ ինչն է քեզ երջանկացնում։ Լիարժեք երջանիկ ես, այո։ Հենց այս նոտայի վրա էլ ավարտենք մեր զրույցը։ Շնորհակալություն, որ եկաք ու հաճելի զրույց ունեցանք։ Շնորհակալ, շատ հաճելի էր ձեզ հետ։ Շնորհակալ ենք, իսկ այս պահին մեր եթերում տեսանյութ։ Սիրելի երեխաներ, այսօր ես ձեզ համար կընթերցեմ մեր բոլորի կողմից սիրված հեքիաթներից Գնդիկ Բոքոնիկը։ Հետաքրքրեց ձեզ երեխաներ։ Դե ուրեմն ուշադիր լսեք ինձ, որ կարողանաք պատասխանել իմ հարցերին։ Գնդիկ Բոքոնիկը։ Մի պարավ մարդ ու կին են լինում։ Այն օրին են հասնում, որ տանը մի հաց անգամ չեն ունենում։ Մի օր ծերուկն ասում է. Այ պարավ, մի բոքոն թխիրելի, ինչով թխեմ, որ ալուր չունենք, հրեն գնա ամանի տակը քերի, մի բոքոնի ալուր դուրս կգա։ Պարավը գնում է, ալրամանի տակ եղած ալուրը քերում է հավաքում, վարարանը վարում է, խմոր հնցում, մի կլորիկ բոքոնիկ թխում։ Դնում է պատուհանի գորգին, որ սար չի։ Բոքոնիկն այդպես մնում է մնում, մեկ է պատուհանից գլորվում է, ընկնում դռան շեմին, այնտեղից բակից փողոց և մի ճամփա բռնած գնում։ Գնում է գնում, մեկ է դիմացից նապաստակն է գալիս։ Գնդիկ Բոքոնիկ, ես քեզ կուտեմ։ Մի կեր, փամփլիկ նապաստակ, ես քեզ համար կերքեմ։ Դե երգիր, ասում է նապաստակը։ Հիմա եկեք տեսնենք, թե ինչպես է Գնդիկ Բոքոնիկը երգում նապաստակի համար։ Եվ Գնդիկ Բոքոնիկը շարունակում է իր ճանապարհը։ Գնում է գնում, մեկ է դիմացից գալն է գալիս։ Գնդիկ Բոքոնիկ, ես քեզ կուտեմ։ Մի կետ գալ եղբայր, ես քեզ համար կերքեմ։ Այնուհետև Գնդիկ Բոքոնիկը սկսում է երգել գայլի համար։ Լսենք, թե ինչպես է երգում Գնդիկ Բոքոնիկը գայլի համար։ Եվ գնում է գլոր, գլոր, մեկ էլ արջին է հանդիպում, Գնդիկ Բոքոնիկ, ես քեզ կուտեմ, մի կեր բրդոտ, ես քեզ համար կերքեմ, ու Բոքոնիկը սկսում է երգել բրդոտ արջի համար։
Եվ Բոքոնիկը շարունակում է գլորվել ճանապարհով։ Գնում է գնում, մեկ է դիմացից աղվեսն է դուրս գալիս։ Գնդիկ Բոքոնիկ, ես քեզ կուտեմ։ Մի կեր աղվես քույրիկ, ես քեզ համար կերքեմ։ Եվ գնդիկ Բոքոնիկը սկսում է երգել աղվեսի համար։ Լավ երգ է, ասում է աղվեսը։ Ափսոս որ ծանր եմ լսում։ Ինչ կլինի դնչիս ծայրին նստիր, էրի երգիր, որ լավ լսեմ։ Գնդիկ Բոքոնիկը ցատկում է նստում աղվեսի դնչի ծայրին եւ սկսում երգել։ Այսպիսով գնդիկ Բոքոնիկը ցատկեց նստեց աղվեսի դնչին եւ այդ պահին երգելիս աղվեսը հապ կուտվավ գնդիկ Բոքոնիկին։ Ձեզ դուր եկավ այս հեքիաթը երեխաներ։ Այո, ինչը ձեզ դուր եկավ հեքիաթում, ով կարող է ասել։ Ասա Արտուր, քեզ ինչը դուր եկավ հեքիաթում։ Գնդիկ Բոքոնիկի երգը չէ քեզ դուր եկավ։ Հիմա երեխաներ, եկեք միասին ամփոփենք մեր հեքիաթը եւ նորից տեսնենք, թե ովքեր էին մեր հեքիաթի հերոսները։ Ուրեմն, մեր հեքիաթի հերոսներն էին տատիկը եւ պապիկը։ Հեքիաթի հերոսներից է նաեւ գնդիկ Բոքոնիկը։ Այ նայեք երեխաներ, ամանի տակից քերված մի բուր ալուրով թխված մեր Բոքոնիկն է սա։ Տեսա՞ք երեխաներ։ Այո, մեր հեքիաթի հերոսներից է նաև նապաստակը, գայլը, արջը եւ վերջում աղվեսը։ Ապրեք, երեխաներ, ինչպիսին էր գայլը մեր հեքիաթում։ Գորշ։ Իսկ աղվեսը ինչպիսին է։ Խորամանկ էր, ապրեք, այ տեսնում եք երեխաներ, գնդիկ Բոքոնիկը չլսեց տատիկին ու պապիկին եւ փախչեց անտառ։ Նրան հաջողվեց փրկվել բոլոր այն կենդանիներից, ովքեր փորձում էին ուտել գնդիկ Բոքոնիկին։ Բայց մի կենդանուց նա փախչել չկարողացավ։ Այն որ կենդանին էր։ Աղվեսը, ապրեք։ Հիմա երեխաներ, ինչ սովորեցրեց մեզ այս հեքիաթը, որ եթե դուք էլ ձեր ծնողներին խաբեք ու փախչեք տնից, դուք էլ ձեր ճանապարհին կհանդիպեք խոչընդոտների։ Դաստիարակելով երեխաներին ժամանակակից ծնողները կերտում են մեր երկրի ապագան, պատմությունը, նշանակում է նաև աշխարհի պատմությունը։ Երևի կրայեցիք, տաղավարում հյուրընկալել ենք երկու գեղեցիկ աղջնակի։ Ողջույն։ Привет. Ինչպե՞ս եք։ Лав ենք։ Ծանոթանանք։ Դե։ Меня зовут Марьям. Мне 9 лет. Я учусь в 3 классе 3 школы имени Грибоедова. Իմ անունը Սոֆի Էլիզաբեթ է, ես սովորում եմ 7-րդ Եղիշե Չարենցի անվան դպրոցում և ես 4-րդ դասարան եմ։ Ապրեք դուք, ապրեք, դե ինձ ճանաչում եք, ես էլ Տաթևիկն եմ, բնականաբար տարիքս ոչ մեկին չեմ ասում, այդպես էլ իմացեք, չեմ ասելու։ Կպատմեք ձեր նախասիրություններից, ինչ եք սիրում անել։ Я очень сильно люблю петь, танцевать. Որտեղ ես հաճախում։ Я иду в детский творческий центр, там иду на хореографию и на вокал. Դու Սոֆի Էլիզաբեթ։
Ես սիրում եմ ապրել եւ ես գնում եմ մանկապատանեկան ստեղծագործության կենտրոնը եւ այնտեղ հաճախում եմ պար, գոբելեն եւ կարուձև։ Ապրես։ Իսկ գիտես, ինձ համար հետաքրքիր է, ինչու Սոֆի Էլիզաբեթ։ Իմ մայրիկը ցանկացել է, որ իմ անունը լիներ Էլիզաբեթ, իսկ իմ հայրիկը Սոֆի եւ քույրիկս իմ անունը միանգամից դրեց Սոֆի Էլիզաբեթ, իսկ դու Մարիամ, ինչ երգեր ես սիրում երգել առհասարակ։ Я люблю петь веселые песни. Например, я люблю петь песню про дружбу и Хаярев. Իսկ ինչու ես սիրում հայարև երգել։ Потому что я ее пою с 3 лет, и она очень веселая. Փաստորեն դու 3 տարեկանից արդեն երգում ես, այո։ Իսկ ինչպես ես որոշել, որպեսզի դու գնաս երգի։ Մայրիկն է որոշել, թե դու պարզապես սիրում ես երգել։ Нет, я очень хотела пойти, вот поэтому и пошла. Ապրես։ Սոֆի Էլիզաբեթ, մենք տեսնում ենք, որ դու տաղավար ես բերել քո շատ սիրուն գործերից։ Կպատմես ինչ ես ստեղծագործել։ Սա գոբելեն է, այո Սոֆի։ Այո։ Եվ պատմիր, ինչ ես ստեղծագործել։ Ես ստեղծագործել եմ շատ գործեր եւ այստեղ եմ բերել իմ ամենասիրելի գործերը։ Մի քանի ամսում պատրաստել ես այս գորգը։ Այո։ Ապրես դու։ Այս պայուսակն ես, չէ՞ դու պատրաստել։ Շատ սիրուն է, տեսեք, սիրելի հեռուստադիտողներ, ինչ գեղեցիկ գործեր է բերել այստեղ մեր տաղավար։ Սա շնիկ է, թե արջուկ է։ Սա երբ ես պատրաստել։ Դա մի քանի ամիս առաջ։ Ամբողջ օր ինչով եք զբաղվում։ Я почти дома не бываю, потому что я иду на очень много кружков. Но когда я бываю дома, я или играю, или иду во двор с друзьями. Դու Սոֆի։ Ես երբ որ տան եմ լինում, բարում եմ կամ էլ խաղում ընկերներիս հետ։ Իսկ առհասարակ, այ ամբողջ օրը ինչպես եք հասցնում Մարիամ, մի խմբակից մյուս խմբակը հաճախել եւ դպրոցում լավ եք սովորում։ Այո։ Հասցնում եք այդ ամենը։ Да, конечно. Իսկ ինչպես է ձեր մոտ ստացվում։ Դու ինքնուրույն ես հաճախում։ Да. Սոֆի Էլիզաբեթ, քեզ ով է օգնում։ Ես երբ որ իմ դասերը վերջացնում եմ դպրոցում, միանգամից գնում եմ մանկապատանեկան ստեղծագործության կենտրոն եւ որ իմ այդտեղ պարապմունքներս վերջացնում եմ, ես դասերս արագ անում եմ եւ գնում տուն։ Դու դպրոցում ես, այո, գերազանց սովորում։ Այո։ Ապրես։ Իսկ ինձ համար հետաքրքիր է, Սոֆի, ինչ ես ընտրել հենց գորգագործության բաժին, այո։ Դու ես որոշել, թե ծնողներդ են ասել, որպեսզի հաճախես։ Ես եմ որոշել։ Քեզ դուր է գալիս, այո, սիրով ես հաճախում։ Да, чтобы войны вообще не было. Քո կարծիքով, Սոֆի։ Որ խաղաղություն լինի։ Իսկ այդ дուք ինչ կփոխեիք մեր երկրում, եթե ձեզ հնարավորություն լիներ, ինչ կփոխեիք։ Я бы хотела, чтобы мы сравнили хотя бы с Россией нас, чтобы смогли победить наших врагов. Փաստորեն ուզում ենք, որ մենք շատ ուժեղ լինենք, այո, որ մեր ճշնամիներին կարողանանք հաղթել։ Դու, Սոֆի։ Ես կուզեի, որ խաղաղություն լիներ։ Իսկ ձեր ծնողները ձեզ վրա ջղայնանում են։ Ну да, когда что-то неправильно делаем, тогда. Например, когда мама мне говорит сумку собрать, а я собираю, она говорит вечером собрать, а я собираю утром, но тогда и злится на меня. Զլիցը։ Իսկ քո մայրիկը։ Մայրիկը ինձ վրա չի բարկանում, որովհետև ես ամեն ինչ կատարում եմ։ Խոհանոցում ձեր մայրիկներին օգնում եք աղջիկներ։ Да, Ինչ եք սիրում պատրաստել։ я люблю делать салаты. Կարողանում ես։ Да. Մայրիկն է օգնում, թե դու մենակ պատրաստում ես։ Но бывает, когда мама уставшая приходит домой, я тогда сама для нее делаю, а так мы с ней вместе. Ապրես դու պատրաստում ես, մայրիկին էլ հյուրասիրում, այո։ Հրաշալի է, Մարիամ, դու Սոֆի։ Ես սիրում եմ պատրաստել թխվածքներ եւ աղցաններ։ Տնեցիները գոհ են քո պատրաստած աղցանից, թխվածքաբլիթից։ Այո, Իսկ գիրք կարդալ սիրում եք։ այո։ Да, я люблю очень сильно. Ինչ գիրք եք կարդացել վերջին անգամ։ Я читала книгу «Кот Маск. Детектив» и ночью читаю «Покади горошек». Եվ այ որ կարդում ես այդ դետեկտիվի մասին գիրքը, ինչ է դա քեզ տալիս, Մարիամ, ինչու ես ընտրել հենց դետեկտիվ ժանրը։
Ну, когда я увидела эту книжку, она была, там нарисован был кот красивый, и вот поэтому я захотела. Но когда я ее прочитала, она вообще внутри совсем красивая. Դա Да, внутри она красивее, чем с обложки. Փաստորեն քեզ շատ է գրավել, այո։ Да. Ապրես դու։ Իսկ երբ ես ավարտելու գիրքը։ Ну, я уже на 16 главе, а там всего их 18. Փաստորեն շատ քիչ է մնացել, դե որ ավարտես, ինձ գրքի մասին անպայման կպատմես, ինձ էլ հետաքրքրեց, լավ։ Դու Սոֆիա Էլիզաբեթ, ինչ գիրք ես կարդացել։ Ես վերջի անգամ կարդացել եմ Վաշեբնիկի Զմրուդնովա գորոդա։ Դու էլ ես ռուսերեն կարդացել։ Օպրեք դուք փաստորեն ձեզ մոտ լավ է ստացվում, այո։ Իսկ դուք ինձ համար հետաքրքիր է, ուզում եք շուտ մեծանալ։ Դայո։ Ինչի։ Потому что я хочу вырастить, помогать взрослым. Потому что если я останусь такой же маленькой, как сейчас, я не смогу им помогать. Գտնում ես, որ պետք է շուտ մեծանաս, որպեսզի օգնես մեծերին, այո։ Դու Սոֆիա Էլիզաբեթ, ինչ ես ուզում մեծանալ։ Որ արագ դառնամ իմ սիրած պարուհին եւ օգնեմ մեծերին։ Ահա, դու ուզում ես պարուհի դառնալ, այո։ Մարիամ, իսկ դու երբ մեծանաս, ինչ ես դառնալու։ Наверное, актрисой. Դուք քաղաքավարության կանոններ ասելով ինչ եք հասկանում։ Надо себя вести в первую очередь хорошо. Աղբագետնին չգցել, մեծերին լսել եւ շատ արագ չվազել, որովհետեւ կարող ենք ընկնել։ Ապրեք դուք։ Եվ այսպես, այսօր Մարիամ դու մեզ համար կատարելու ես մի շատ գեղեցիկ երգ, չէ՞։ Да. Дружба крепкая не сломается, не расклеится от дождей вьюг. Друг в беде не бросит, лишнего не просит. Вот что значит настоящий верный друг. Друг в беде не бросит, лишнего не просит. Вот что значит настоящий верный друг. Мы поссоримся и помиримся, не разлить водой, шутят все вокруг. В полдень или в полночь друг придет на помощь, вот что значит настоящий верный друг. В полдень или в полночь друг придет на помощь, вот что значит настоящий верный друг. Друг всегда меня может выручить, если что-нибудь приключится вдруг. Нужно быть кому-то в трудную минуту, вот что значит настоящий верный друг. Нужно быть кому-то в трудную минуту, вот что значит настоящий верный друг. Ապրես, ապրես դու։ Ես վստահ եմ, որ քո բոլոր երազանքները կատարվելու են։ Այսօր փաստորեն ես ծանոթացա երկու գեղեցիկ աղջնակի հետ եւ դրա համար շատ ուրախ եմ։ Շնորհակալություն ձեզ, որ հյուրընկալվեցիք մեր տաղավար։ Դուք եք ուրախ, որ ծանոթացել եք։ Да, очень. Իսկ այս պահին մեր եթերը շարունակում են մեր գործընկերները։
Սիրելի ընկերներ, այսօր մենք կզրուցենք հասարակական վայրերում ճիշտ պահվածքի մասին։ Երբ դու տանից քո փոքրիկ աշխարհից դուրս ես գալիս դեպի մեծ աշխարհ, փողոց, մշակութային վայրեր եւ այլն, որտեղ շատ մարդ կա, պետք է հետևել որոշ կանոնների։ Օրինակ չի կարելի թույլ տալ, որպեսզի ոտքի վրա հազիվ կանգնող ծերունին տրանսպորտի մեջ կանգնի այն դեպքում, երբ երիտասարդ առողջ մարդիկ իրենց համար նստած են։ Տեղ է, երբ հասարակական վայրում ատամի փայտիկով ատամդ ես մաքրում։ Հաճելի չէ, երբ ընկերներիդ ականջը տանում ես ինչ-որ բան քննարկելով, առանց հետաքրքրվելով, թե արդյոք թեման ցանկալի է զրուցակցիդ։ Սխալը, երբ մայրիկդ խանութից տուն է վերադառնում ծանր տոպրակները ձեռքին, իսկ դու կողք կանգնած պարզապես հետևում ես նրան։ Նման վարվեցողությամբ դու քո անհարգալից վերաբերմունքն ես ցույց տալիս շրջապատի նկատմամբ։ Նման պարագայում պետք չէ ակնկալել փոխադարձ հարգանք։ Սխալ է նա, ով կարծում է, որ լավ վարվեցողության կանոնները անհրաժեշտ են միայն այն ժամանակ, երբ համերգ կամ հյուր ես գնում, իսկ առօրյա կյանքում դրանք պետք չեն։ Իսկ կիրթ, ուշադիր ու հաճելի մարդ պետք է լինել ոչ միայն օտարների ներկայությամբ, այլ նախ եւ առաջ տանը, ընտանիքի անդամների հետ ու դպրոցում։ Ողջունել են Դավիթ, իսկ դու գիտեք, թե ինչպես պետք է հաճման ժամանակ ողջունել ընկերներին, բարեկամներին։ Անի, մեծ սիրով կլսենք քեզ։ Նախ եւ առաջ հիշեցնեմ, որ առաջինը փոքրիկներն են ողջունում մեծերին։ Չնայած դաստիարակված մարդը չի սպասում, որպեսզի իրեն առաջինը ողջունեն, այլ ինքն է ողջունում։ Եթե այն մարդը, ում ուզում ես ողջունել, հեռու է քեզանից կամ գտնվում է սրահի մյուս անկյունում, ապա ձեռքերդ մի թափահարիր եւ մի բղավիր։ Փորձիր հանդիպել նրա հայացքին եւ ժպտալով գլխով անել։ Դա բավարար է։ Աղմկոտ ու բուռն գոչությունները, օրինակ, «Էսում եմ տեսնում, վերջապես, ուր է իր կորեն», ողջույն չեն։ Եթե նույն մարդը օրվա մեջ մի քանի անգամ է հանդիպում քեզ, ողջունիր նրան ամեն անգամ, բայց տարբեր ձևերով, գլխով արա, ձեռքդ մի թեթև թափահարիր։ Եթե սնվելու ժամանակ ես հանդիպում, բարեախորժակ մաղթիր։ Սիրելի ընկերներ, այսօր մենք ծանոթացանք քաղաքավարության կանոնների հետ։ Կարծում եմ, հետաքրքիր էր մեզ դիտել։ Եթե բաց եք թողել մեր ծրագրերն Արցախի հանրայինի եթերում, ապա կարող եք դրանք դիտել մեր YouTube-յան եւ Facebook-յան ալիքներում։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ նույն ժամին հանրայինի եթերում։ Ցտեսություն։